Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ջոն Հեֆերնը վերջին մի քանի օրերին հանդիպումներ ունեցավ ԱՄՆ-ի Արեմյան եւ Արևելյան Աֆերի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Այսի վերջում ելույթով հանդես եկավ Վաշինգտոնում Կոնգրեսի գերդարանում, իսկ հաջորդ օրը այցելեց Վաշինգտոնում Ամերիկայի Զինի կենտրոնակայան Հանդիպեց կայանի տնօրինության հետ եւ հարցազրույց տվեց հայկական ծառայությանը we call the diaspora tour where i visited with armenian american John Ferney խոսքերով իրեն շատ է ողքեւորել հայաստանի ոգնելու այստեղ ներդրումներ կատարելու տարբեր ծրագրեր սկսելու հարցում հայկական համայնքերում առկա մեծ հետաքրքրությունը եւ դեսպանությունն ասում է որոնում է երկողմ շահավետ հնարավորություններ ուզում է օգնել այստեղ զարգացնելու ինֆորմացիոն տեխնոլոգիաների զբոսաշրջության եւ սննդամթերքի մշակման բնագավառները and the critical Diver, a indicator which is the anti corruption indicator. Ինչ վերաբերում է հազարամյակի մարտահրավեր կորպորացիայի երկրորդ ծրագիրը ստանալու խնդրին, Դեսպանը հիշեցնում է, որ Հայաստանը դրանից զրկվեց հիմնականում կոռուպցիայի դեմ պայքարում գրանցած ցածր ցոցանի շի պատճառով։ Սակայն Դեսպանությունն ասում է, որ սերտորեն համագործակցում է Հայաստանի կառավարության հետ այստեղ կառավարման աշխատանքներըoverline ապելով ուղությամբ եւ նկատում որոշ առաջընթաց ու հույստացում, որ Հայաստանը շատ շուտով կկարողանա մրցել երկրորդ ծրագիրի համար որտեղ կարևոր գործոն կարող է դառնալ նաև ընտրությունների ընթացքը։ Հուսով ենք, ասում են, որ նախագահական ընտրությունները Հայաստանում կլինեն ավելի լավը, քան նախորդ խորհրդարանականը։ Լավն այս բաղի քննքի կարգավորման գործում Ջոն Հեֆերնը մեծ առաջընթաց չի նկատում սակայն կարևորում է գործընթացի շարունակականությունը Բարակ Օբամայի նոր վարչակազմը կշարունակի անել հնարավորինս քննքի խաղախ կարգավորման եղանակներ գտնելու համար ասում են նա հիշեցնելով որ Ադրբեջանից հնչող բարձրագոչ հայտարարությունները արժանացել են Մինսկի խմբի եւ այդ երկրների նախագահների լուրջ եւ ուժեղ հայտարարություններին Ջոֆա Սայթը տեսնելու համար ինքն իրեն, թե ի՞նչ վերաբերում է Բաքվում ԱՄՆ-ի դեսպան Ռիչարդ Մորնինգսթարին Ջուլֆայի հայկական գերեզմանատուն այց կատարելու հնարավորություններ չնձեռնելու Բաքվի քաղաքականությունը, Ջոն Հեփերմասում է, թե իր պաշտոնագիտից ադրբեջանում շարունակում է այս հարցը բարձրացնել տարբեր արտյաններում։ Հայ թուրքական հարաբերություններում գլխավոր խանթիրը նա համարում է արձանագրությունների վավերացման կասեցումը։ Դեռོས་ չկա լուրջ առաջընթաց սակայն որոնում ենք կողմերին մերձեցնելու այլ հնարավորություններ եւս եւ դեսպանության մակարդակով ամեն ինչ կանենք կողմերին իրար մոտ բերելու համար ասում ենա Ինչ վերաբերում է Իրանի հետ Հայաստանի սահմանին ԱՄՆ-ն ըստ դեսպանի չի խրախուսում այս ուղությամբ առևտրի զարգացումը ու քանի որ Հայաստանը դրանից խուսափելու համար քիչ հնարավորություններ ունի շատ են կարևորվում Թուրքիայի հետ արձանագրությունների բավերացումը եւ լեռնային Ղարաբաղի խնդրի ղեկավարումը Դեսպանը խոստանում է ավելի շարունակել աշխատանքները, որเปզի Եկաթողիները չշրջանցեն Հայաստանը։ Ջոն Հեֆերը նախորդություն ասել էր, թե դեսպանությունը Հայաստանի կառավարությունից չի ստացել Սիրիա հայերին օգնելու խնդրանքով դիմում։ Իմ այն հարցին, եթե ստացվի նման դիմում, ինչ կանի ամերիկյան կողմը, Ջոն Հեֆերն պատասխանեց. դեսպանությունն այն կհանձնի ԱՄՆ-ի կառավարությանը, որից հետո կվորոշվեն օգնության ձևերը։ Հայաստանում ԱՄՆ-ի դեսպան Ջոն Հեֆերնի խոսքերով Սիրիայի հայ համայնքի խնդիրը մեծ առաջնահերթություն է Վաշինգտոնում։ Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։